Ama daha bu anlaşma takisleri ne sanır abi? Ne yapar bu saksanın dost bere? Ne bir hamdare kamatan bu sana aşağıda bir şey. Երեխեք մի ջոպե։ Իս ողոմած է դու։ Երեխեք Արտուր Սարգսյանը սպասեք։ Գաբեի պատգամավորը քաղաքական պատգամավոր։ Քաղաքական պայմանագրի պատգամավորը ուզում եմ նստեք։ Ano hanım, yete karo ve kirar gezi, şu maksanı takip edebilir. Մեկ թվին տղամարդություն չունեցել նայ աշկերտ մեզ դրա համար իմ լսել վիրանուկը չի ապավը վերջնել դուզ գարուց հետո ասի երկու տարի անցել է դրամ կարաս իմ անայս աշկերտ մեջ կամ բա ինչ է ասում ինչ որ արտադրում ես բաստարտը ես չեմ ասում լսել ես չեմ ասում ինչ ասեցին ձեզ ով հարցրեց ստեց խփելը ոչ մեկ չի արդակ եւ ոչ մեկ ինչ չի կարա խփիտ ես բան չի ասում ինչ որ արտադրություն ինչ ես որ դու բան ինչ որ գայ ժողովուն կա լսեք ինչ որ արտադրան հոբի կահան ինչ ասած